հակահեղափոխության ռիսկ ընդհանրապես չկա։ Մենք ասում ենք, որ պետք չի ժողովրդին դնել իրավիճակի մեջ, որ մենք նորից ստիպված լինենք հեղափոխություն անել կամ հեղափոխության հաջորդ փուլը անել։ Ես մենք առաջարկում ենք, եւ հանրապետության այն օրվա հանրապետության հրապարակից է, անունից եմ առաջարկում, եւ ընդ որում կարծում եմ բոլորդ արձանագրել եք, որ տեղի ունեցել 3-րդ հանրապետության պատմության ամենաբազմամարդ հանրահավաքը, որը նույնիսկ ավելի բազմամարդ է եղել, քան Թավշյա հեղափոխության ամենաբազմամարդ հանրահավաքը, մենք ասում ենք, ուղղակի պետք չի այսպես փորձել քաղաքական ինտրիգներով եւ այլնով կասկածի տակ դնել այսօրվա իրողությունները, պետք չի։ Մենք մտավախություն կա, որ համենայն դեպս իրավիճակ, ինչ մտավախություն, մտավախություն կա, որ կարող է չվերադառնանք նորից իշխանության, այսինքն գիտեք, ես ուրեմն ես իշխանության չեմ, իշխանության ժողովուրդն է, եւ ես չեմ ուզում, որ ժողովուրդը ոմանց ապացուցի, թե ով է երկրում իշխանությունը։ Այդ դեպքում ի՞նչ տարբերություն, պարոն վարչապետ, ընտրությունը կլինի վարչապետի հրաժարականի պայմանը։ Ես արդեն ասացի, որ դա սցենարներից մեկն է, կարևոր է արձանագրել նպատակը, ժողովրդի առաջ չդնել գայթակղություն, ինչ որ բաներ ապացուցել։ Ոչ թե նման փորձեր արվում են, այլ նման փորձերի մտադրության մասին փորձեր են արվում, փորձ անելու խոսել։